chick hard to go and that guy, now this is all we're opening up. He's making big pictures, isn't he? آچه پس بولون که پایمان اگروب کار پس همبوغ چه پایمان اگروب باید راکی اور میک مشاکر این پایمان اگروب دی آن دی ننش چی وو اوتی میش کار پاید یه تیم نستاتین بود آوارن جویس آرسی نام پایمان بیا بیشتی ارسی نگی پایمان سوات اینش بانا سوات این نیر دانی که سوات این کار پاید درانیت Մի ակուշտ տստերեն ու գրիշտե արեն ձերկերեն, իմի թոքան մեր արձերը լուծ են։ Ու իրան գիտեմ, ոչ գիտեմ, ոչ գիտեմ, ոչ չգիտեմ ինչ եմ ուզում, ջուր ենք ուզում, որոք եմ ոչ չգիտեմ, տան, որ մեր բերկը Պարտիկարիկ երեկորական ամեն օր գալում են, փողը տվեք, փողը տվեք, օդիսան, կասում ենք այսօր կստանան, բարը կստանան։ Մենք էլ իրաց ենք խաղում, որ զոր ղեկավարությունն ենք խաղում, մենք էլ մենք խաղում ենք խաղում, յուղացուն ենք խաղում, հարիվանին ենք խաղում, որովհետև չէ, ապրիլա պետք է լսա, կարանք առանց հաց ապրենք մենք, ստիպած նիսյա վերցնում ենք այդ հացը, սրա հույսով, այս գումարի հույսով, այսօր մենք չենք կարա, այդ գումարը առանց նրա չենք կարա ապրենք, խնդրում ենք, պահանջում ենք, ոչ թե, խնդրում ենք, ավելի ճիշտ պահանջում ենք, որ մեր հարցերը լուծենք։ Երևի գյուղացի քաշվի չեն առնում, դրա համար ծած չեն իշտը, որ մեր արձերին հստրուկ պատասխանում։ Գյուղացին որ չլինի ինչ կապի, գյուղացին չլինի քաղաքացին չի կարա։ Իրանք մեզնում են։ Չենք ետա, միջե մեր հարձեր ուտում չկան, ոչ մեր հարձերը։ Այսօրը համար է դուքի պատասխան տար, մենք այսօր քանի տոնապ տիխա բան բերք հավաքինք, մենք պրավալի ենք տրի հեսուն եկիլ ենք այստեր։ Սպասում ենք, որ իրա հայլով մեր արդի պատասխանի բայր չկա։ Արմավիճոյի տնօր եմ Վահագն արշակեցնում են իտքը։ Տեղեկ եք խնդրից։ Իհարկե տեղեկ եմ։ Ինչն է պատճառը, որ այդ խնդիրն առաջացել է։ Ընդհանուր առմամբ այս տարի ջրամատակարարման հետ կապված խնդիր չէ եղել, իսկ մեր հարգելի ջրօգտագործողների բարձրացած հարցը ԳԵՍ-ի հետ կապված է, ինչ ուր են տալի, իրան չեն տալի, դա իմ լիազորությունների մեջ, իմ գործառույթների մեջ չի մտնում, որ հեքին ջուր տալ, չտալ, դրանք հարցի մյուս կողմն է։ Հիմա ես մի հատ խնդրանք ունեմ, ով կա, ես Սամվելին եմ, ճիշտ ես։ Հա, Սամվել ջան, ձեզ հրավիրում են ջրային կոմիտեի նախագահի մոտ։ Գնանք այնտեղ, մեր քննարկումը էլի հետո, դուրս գալուց հետո էլի կգանք հերակատներին արդյունքի մասին հաճի։ Համաձայն եք։ Ես դաշտը բերք չի լինի։ Բարձանանք ջրային կոմիտեի։ Սաբոտաժը ուրիշ հիմքերնի, եղբայր, չի կարա այս իրականությանը մոտ։ Գնացինք։ Մենք բարձանում ենք հիմա գերերագրողն է։ Գնացել գտնում ենք հիմա ջրային կոմիտեի նախագահի մոտ։ Այս սաբոտաժ եք դուք որակում եք։ Մենք հեսա հանձնաժողով ենք ունենալու ամեն ինչը ունենալու պարոն Մուրադյան։ Կգնանք բարձանանք այնտեղ ձեզ հրավիրում ենք։ Հավաքած բերքը ես ասում։ Երեքվա դրության բերքն ա։ 3 տոննա հավաքած։ Այսինքն ու մասկասերի գնացել ենք 1000 տոննայի։ 1000 տոննայի։ Ես էլ եկել եմ ուժասի համալրությունից ակնշ։ Գյուղացում դուք ուզում եք որ լրի չորացած լինի։ Չէ, իհարկե չենք ուզում։ Բայց ի՞նչ եք այդ 3 տոննա։ Ոչ, գյուղին խոսեցնում ենք։ Մենք 1000 տոննայի համար տարածք ենք սպասարկել։ 1 ամիս աջուր չեք տալ։ Կարող եք գյուղապետին խոսեցնել։ Ուրեմն ես պայս ուտ խոսել պեջի։ Եթե գնանք վերը վերջում արդյունքների մասին։ Երեք չեմ ուզում գա, որ դուք արդեն իսկ բանը ուտ եք։ Ձերը քննարկելու բան չկա։ Եթե չէ, ջրային կոմիտեի նախագահը։ Ես ջոյպետը ես եմ, ես ձեզ ասում եմ։ Չեմ ուզում երեք խոսել։ Ձեր խոսել բան չունի։ Ձեր արդյունքների մասին ճիշտ եք հաճի։ Չէ, ձեր մտածումը ինձ արդեն հայտնի է։
հիմա հայտնի է այն ընկերոջ վարկանից արդեն ասել բոլորի մասին անհրաժեշտ անկողնական անձնաժողով կողմ է չեմ ուզում եմ ես ֆաստիրային էկոնոմիկայի նախարարություն ունի գյուղատնտեսության բաժին կառավարությունը կարա գյուղ ինստիտուտից մասնակիցներ հրավիրի Ձեր հետ խոսելու էլ ոչ մի թեմա չկա։ Դուք երեք եկել եք այնտեղ, ասեցիք ինչ ուզում եք գնացեք արեք։ Մենք էլ ինչ ուզում ենք եկել անում։ Հիմա էլ շարունակություն է հաշնաշողը։ Ձեր հետ խոսելու դուք ձեր հետ անձնաժողով ստեղծել է։ Ոչ մի արդյունք չի տարած։ Դուք եք ասում, մատացուց եք անում որտեղ զգալի ասում։ Ես ձեզ ասեմ, ուրեմն նախ չեմ ուզում ես բաների առաջ, այսպես չի խոսեմ։ Ձեր մտածումները ըստ երջան միակողմանի են։ Դուք ուզում եք ինչ փակեք ու վերջացնեք ինձ անհրաժեշտ է կողմ որը որ անկողնական է որը մարդ չի կազմում ես վեճ դուք մաս եք կազմում դուք կողմ եք դեր եք իհարկե ես մի կողմ եմ եթե դուք կողմ եք ինչ անձնաժողով դուք կարա կազմեք ես չկազմեմ դուք եք մատնացուց անում որտեղ մենք գնանք քննարկենք այդ անձնաժողովը կազմում ձեր ձեր ես իմ հետ չէ ես չեմ ինքներդ ջրային կոմիտեի կոմիտեի եկեք անձնաժողովի կազմը հաստատեք դա կնի ակտուալ քննքի անձնաժողովի կազմը միմա հաստատենք եւ գնանք տեղում ուծենք։ Ստեղ կանգնած հաստատենք։ Հաստատեք ներսում, ես կարամ չգամ։ Կարևոր չի իմ մասնակցությունը այդ հաստատողին։ Որպեսզի այնտեղ ներկայանեն ոչ միայն ջրային ռեսուրսների պետական կոմիտեի ներկայացուցիչները, այլ նաեւ անկողնական, օրինակ՝ ինստիտուտի որոշակի մասնագետներ, դասախոսներ, էկոնոմիկայի նախարարությունները։ Ուրեմն տեսեք դուք եկել եք։ Ուրեմն այդ տարածքը պետքա 300 հեկտար պամիդոր դա 3 տոննա պամիդոր են գավաքել լուծացանում եք։ Հասկանում եք, դուք կուսակում եք որ եթե մարդը չի մահացել հազիվ տկնելով գնում է, ուրեմն ինքը առողջ է եւ լավ է, ձեր ասած այդ։ Դա չի դուք սխալ եք ես։ Եթե սխալ եմ անում, եք դե ուրեմն դա դոնի պանոց։ Չանկացած ջրօգտագործող պարտավոր չի իմանալ սրա մասին։ Ես փաստաթուղթ եմ ձեր ասածի ճարագրության։ Թե որ օրին ինչ քանի հեկտարի ջուր ամատակարարված։ Վերջին 20 օրվան իսկ ես մեր հարգելի լրագրողների ճոկալցան հստակ եւ ամենապատասխանատվությամբ արտահայտում եմ։ Եթե ինչ որ տարածքներ ձեր շահագործելով միոպե հարգելի փոխոսն հաստատած դեպի խոսում եմ ցան երկրորդ մասը։ Կովես խոսամ։ Ես ճիշտ եմ խոսում։ Ճիշտ եմ խոսում։ Ստեղ ինչ որ եթե դու անգամ արտահայտ։ Միսա ջան, դու սխալ բան ես խոսում։ Հարգելի Մուրադյան, դուք ընդամենը կարծիքը քանի չի ձևակերպել հաշնաշողով, քանի հաշնաշողով չի որոշել։ Տվյալ տարածքների Ուսի փչացման, ուսի փչացման պատճառը մեր ընդամենը կարծիքը։ Չի, ուսի չի փչացել։ Հարգելի Եվրոպե ցավը տան են, թող ախոսան։ Դու չանում ես։ Չորային արմազիրը ավարտվածն չկա, մարդիկ են սաբոտաժերանում, ես սաբոտաժ։ Ուրեմն, բամ, ուրեմն Գետաշեն համայնքի անունից հիմա խոսալը, դա շատ սխալ բան է։ Ինչի՞։ Որը գնան Գետաշեն համայնքի լրագրողներով, եթե պիտի գնային Գետաշեն համայնք, մեր հարգալի լրագրողներին հրավիրեն Գետաշեն համայնքը Կարագյուղի շենքի դիմաց ծերից է։ Գետաշեն համայնքի դիմում է։ Սամվել, ուրեմն Սամվել ջան, ուրեմն ոչ պատասխանում հարցին ծավալ տանեմ։ Ոչ պատասխանում։ Ուրեմն հաստատ ձեր ժամանակով քանոր չի։ Քանոր իրավունք։ Կոնկրետ է 20 ամբողջ քննարկումը։